Ողջույն սիրելի հետևորդներ, կրկին հանդիպեցինք եւ այս անգամ կենսաբանության շտեմարանի մաս 6-րդ տեսանյութը, հուսով եմ այն ձեզ դուր կգա, եթե դուք կսեղմեք հավանել կոճակ, ինչպես եւ կգիսվեք այս տեսանյութով ձեր էջում։ Իդեպ ուզում եմ ասել, որ շատ-շատեր ինձ հետ համագործակցում են եւ այս տեսանյութը ներկայացնում են իրենց սաների, շնորհակալ եմ համագործակցության համար, հուսով եմ տեսանյութը օգտակար կլինի։ Ասեմ, որ այս անգամ տեսանյութում զետեղել եմ 9-րդ եւ 10-րդ դասարանում քննարկվող մի շարք խնդիրներ ժառանգականություն թեմայից, մոլեկուլյար կենսաբանությունից, ինչպես նաեւ այլ թեմաներից։ Իդեպ ասեմ, որ թեմաները եւ խնդիրները ընդրված են պատահականորեն տարբեր բարդության աստիճաններով։ Եվ այսպիսով առաջին խնդիրը պոպուլյացիայում դոմինանտ ալելը, իսկ դուք գիտեք, որ այն մենք մեծատառ այով ենք նշանակում, կազմում է 80%, իսկ ռեցեսիվ ալելը, որը մենք նշանակում ենք փոքրատառով, 20%, գտնել հնարավոր գենոտիպերի տոկոսը տվյալ պոպուլյացիայում։ Լուծենք խնդիր 1-ը, այն կարող ենք լուծել ինչպես պանետի քառակուսով կամ աղյուսակով, այնպես էլ երկրաչափորեն։ Իդեպ ասեմ, ես գերադասում եմ խնդրի լուծումը բացատրել ձեզ երկրաչափորեն, օգտագործելով Հայնդի Վայնբերգի օրենքը, որտեղ p քառակուսի + 2 p-ն գումարած q քառակուսին հավասար է 1։ Բնականաբար դուք հարց կտեք, ինչ է p քառակուսին և ինչ է q քառակուսին եւ ընդհանրապես ինչ են p եւ q-ն։ Ասեմ, որ p տառով նշանակում ենք բոլոր գերիշխող ալելների կամ դոմինանտ ալելների հաճախականությունը, որը արտահայտել ենք 10-որդական ձևաչափով։ Իսկ q տառով նշանակում ենք ռեցեսիվ ալելների հաճախականությունը, որը նորից մենք 10-որդական ձևաչափով ենք ներկայացնում։ Ինչ է սա նշանակում։ Եթե դոմինանտ a ալելի հաճախականությունը ըստ խնդրի տվյալ 80% էր, այս դեպքում p-ն հավասար կլինի 0.8-ի։ Եթե ռեցեսիվ ալելի հաճախականությունը պոպուլյացիայում կազմում էր 20%, q-ն կլինի 0.2։ Քանի որ արական գամետները կարող են ունենալ ինչպես դոմինանտ ալել, այնպես էլ ռեցեսիվ ալել, նույնն է վերաբերվում երիկական գամետներին, որոնք կարող են ունենալ դոմինանտ ալել եւ ռեցեսիվ ալել, մենք կարող ենք տեսնել, թե գամետների միաձուլումից զիգոտը ինչպիսի գենոտիպ կունենա։ Եթե տվյալ առանձնյակը հոմոզիգոտ դոմինանտ է, այդ դեպքում p քառակուսի կլինի եւ p քառակուսին, եթե p-ն 0.8 է, հավասար կլինի 0.64, այսինքն տոկոսային արտահայտմամբ մենք կարող ենք ասել 64% ունենանք հոմոզիգոտ դոմինանտ առանձնյակներ։ Եվ հետերոզիգոտ առանձնյակները կլինեն p անգամ q, քանի որ իգական գամետի a դոմինանտ գամետը կհանդիպի արական օրգանիզմի փոքրատար a ռեցեսիվ գամետին, այս դեպքում կունենանք p անգամ q 0.16 կամ 16% տվյալ պարագայում հետերոզիգոտ առանձնյակներ պոպուլյացիան, բայց քանի որ մենք ունենք նաև իգական ռեցեսիվ ալել եւ արական դոմինանտ ալել, հետեւաբար նմանատիպ հաճախականություն կունենայինք նաև այս գամետների միաձուլումից եւ հետերոզիգոտ օրգանիզմի հաճախականությունը պոպուլյացիայում կլիներ p անգամ q 0.16, 2 անգամ 0.16 բազմապատկեք եւ մենք իմանանք, թե որքան կլինի հետերոզիգոտ առանձնյակների քանակը տվյալ պոպուլյացիայում տոկոսային հարաբերությունը։ Հիմա ռեցեսիվ ալելները, եթե հանդիպեն, ռեցեսիվ ալելներ պարունակող գամետները, եթե հանդիպեն իրար, մենք ունենանք 0.2 անգամ 0.2, 0.04, այսինքն տվյալ պարագայում 4% հավանականություն, որ պոպուլյացիայում կհանդիպեն հոմոզիգոտ ռեցեսիվ առանձնյակներ։ Այսպիսով պատասխան 64% հոմոզիգոտ դոմինանտ, 32% հետերոզիգոտ առանձնյակներ եւ 4% հոմոզիգոտ ռեցեսիվ առանձնյակներ։
Երկրորդ խնդիրը՝ գտնել անթթվասնային եւ թթվասնային փուլերում սինթեզված AF-ի մոլեկուլում կուտակված էներգիայի քանակը, եթե գլյուկոզի ճեղքման պրոցեսում օրգանիզմը մնացել է 6 մոլ կարբոհիդրատ եւ առաջացել է 158 մոլ AF։ Կարող եք խնդիրը մեկ անգամ եւս կարդալ։ Գլյուկոզի անթթվասնային ճեղքումը կոչվում է գլիկոլիս, որն ընդհանուր է թե աերոբ, թե անաերոբ ճեղքավորումների համար։ Դիտարկին գլյուկոզի անթթվասնային ճեղքման գումարային հավասարումը, այն կլինի C6H12O6, գումարած 2 մոլեկուլ ադենոզին կրկնաֆոսֆորական թթու, գումարած 2 մոլեկուլ H3PO4, առաջանում է 2 մոլ կաթնաթթու, 2 մոլ AF և 2 մոլ ջուր։ Կաթնաթթվի թթվասնային ճեղքումը ներկայացվում է հետևյալ հավասարումով 2 մոլ կաթնաթթու գումարած 6 մոլ թթվածին գումարած 36 մոլ AF + 36 մոլ H3PO4 առաջանում է 36 մոլ AF, 6 մոլ CO2 և 42 մոլ ջուր։ Գումարային հավասարումը արդեն շատ հեշտ է գրելը։ Գլյուկոզի լրիվ ճեղքման գումարային հավասարումը պրոկարիոտների օրգանիզմում մեկ անգամ եւս ձեզ ուզում եմ ներկայացնել, կարծում եմ այն եւս կհետաքրքրի ձեզ։ Մեկ անգամ եւս ուշադրի նաեւ գլյուկոզի անթթվասնային ճեղքման հավասարմանը, եւ ըստ այս հավասարման դուք տեսնում եք, որ 1 մոլ գլյուկոզից առաջացել է 2 մոլ կաթնաթթու, 2 մոլ AF եւ 2 մոլ ջուր։ Ըստ խնդրի տվյալի մեզ մոտ առաջացել էր ոչ թե 2, այլ 6 մոլ կաթնաթթու։ Պարզենք, թե որքան գլյուկոզ պետք է անցներ անթթվասնային ճեղքավորման ռեակցիայով, որպեսզի առաջանա 6 մոլ կաթնաթթու, գրում ենք հավասարումը։ Եթե 1 մոլ գլյուկոզից առաջանում է 2 մոլ կաթնաթթու, x մոլ գլյուկոզը կճեղքավորվի եւ կառաջացներ 6 մոլ կաթնաթթու, x-ը հավասար է 3 մոլ գլյուկոզ։ Այսինքն 3 մոլ գլյուկոզը անթթվասնային ճեղքման ռեակցիայով վերեացվել 2 մոլ, 6 մոլ կաթնաթթվի։ Այժմ հաշվենք, թե քանի մոլ AF կառաջանար այդ ընթացքում։ Նո, շատ պարզ է, քանի որ այստեղ ցուցիչները նույնն են, ապա կարող են գրել նաև 6 մոլ AF, եւ եթե ձեզ ջուրը ուզենար, որ դուք որոշեք, բնականաբար նաև 6 մոլ ջուր, կամ կարող են գրել այսպես. 1 մոլ գլյուկոզից առաջանում է 2 մոլ AF, խնդրեմ, 1 մոլից առաջանում է 2 մոլ AF, 3 մոլ գլյուկոզից կառաջանա x մոլ AF, որտեղ մենք գիտենք, որ 3 մոլ է գլյուկոզը։ x-ը հավասար է 3 անգամ 2-ը բաժանած 1-ի 6 մոլ AF։ Բայց խնդիրը մերս տվել է, որ ընդհանուր առաջացել է 158 մոլ AF։ Եթե 6 մոլ է առաջացել անթթվասնային ճեղքավորման ռեակցիայի արդյունքում, այդ դեպքում անթթվասնային + թթվասնային փուլերի ընթացքում կառաջանար 152 մոլ AF։ Ինչպես գտանք, 158-ից հանում ենք 6 մոլ AF։ Հիշեն գլյուկոզի լրիվ ճեղքման հավասարումը, այն հետևյալն է։ Եվ եթե մենք տեսնում ենք, որ 1 մոլ, խնդրեմ, գլյուկոզից առաջանում է 38 մոլ AF, հետևաբար 152 մոլ AF-ը կառաջանար x գլյուկոզից։ x-ը 4 մոլ գլյուկոզ, այսինքն ճեղքվել է 4 մոլ գլյուկոզից, 4 մոլ գլյուկոզ, ընդ որում այդ 4 մոլ գլյուկոզը անցել է եւ անթթվասնային, եւ թթվասնային փուլերով։ Հիմա տեսնենք, որքանն է անցել թթվասնային, որքան AF-ը առաջացել թթվասնային փուլի ընթացքում, եթե ճեղքավորվել է 4 մոլ գլյուկոզ։ Եթե ճեղքավորվեր 4 մոլ գլյուկոզ, կառաջանար x մոլ AF, x-ը հավասար է 4 անգամ 36 բաժանած 1 144 մոլ AF։ Այս խնդրի տվյալի մենք ունենք 158 մոլ AF, հետևաբար եթե հանենք այս թթվասնային փուլում առաջացած AF-ի մոլերը 144 մոլ, կունենանք 14 մոլ AF առաջացել է անթթվասնային փուլի ընթացքում։ 1 մոլ AF-ում պահեստավորվում է 30 կիլոջոուլ էներգիա, 14 մոլում x։ x-ը հավասար է 420 կիլոջոուլ էներգիա պահեստավորվում է այն AF-ի մոլեկուլը, որը առաջացել էր անթթվասնային փուլի ընթացքում։ Եվ որոշենք, թե որքան է առաջացել, որքան էներգիա պահեստավորվել AF-ի մոլեկուլում, եթե առաջացել է 144 մոլ AF, այս դեպքում գրում ենք 1 մոլ AF-ից 30 կիլոջոուլ, 144 մոլ AF-ից x կիլոջոուլ էներգիա։ Կստանանք 4320 կիլոջոուլ էներգիա առաջացել թթվասնային փուլի ընթացքում։ Սա էլ պատասխանը։
Եվ երրորդ խնդիրը գենի մոլեկուլային զանգվածը 408 հազար ատոմային միավոր է, ինչքան փոխադրող ՌՆԹ-ը է հաջորդաբար դասավորվում ռիբոսոմի ֆունկցիոնալ կենտրոնում կոդավորվող սպիտակուցը ստանալու համար, եթե 1 նուկլեոտիդի միջին մոլեկուլային զանգվածը 200 ատոմային միավոր է։ Նմանատիպ խնդիր մենք արդեն լուծել էինք շտեմարան 5 տեսանյութում, սա ձեր կրկնության համար է։ Նախ եւ առաջ սպիտակուցի կենսասինթեզը եկեք վերհիշենք։ Ինֆորմացիոն ՌՆԹ-ն տրանսկրիպցիայի ընթացքում առաջանում էր կորիզում, որից հետո ինֆորմացիոն ՌՆԹ-ն դուրս էր գալի կորիզից, նստում էր ռիբոսոմի փոքր ենթամիավորի վրա, որից հետո փոխադրող ՌՆԹ-ները կպցնելով ամինաթթուները գալիս էին ռիբոսոմի ակտիվ կենտրոն եւ այստեղ տեղեր ունենում պոլիպեպտիդային շղթայի սինթեզը։ Այժմ գտնենք նուկլեոտիդների թիվը ԴՆԹ-ի մոլեկուլում։ Եթե 1 նուկլեոտիդը 200 ատոմային միավոր է, ապա 408,000 ատոմային միավոր կլինի, եթե ԴՆԹ-ն ունենա որքան 2040 նուկլեոտիդ։ Սպիտակուցը կոդավորվում է ԴՆԹ-ի 1 շղթայով, այսինքն 2040 նուկլեոտիդը մենք պետք է բաժանենք 2-ի, քանի որ ԴՆԹ-ն երկու շղթա ունի եւ կստանանք 1020 նուկլեոտիդ։ Եթե մեկ ամինաթթուն կոդավորվում է նուկլեոտիդների եռյակով, այսինքն 3 նուկլեոտիդով, այդ դեպքում 1020 նուկլեոտիդը կկոդավորեր որքան ամինաթթու, այո, 1020 անգամ 1 բաժանած 3-ի 340 ամինաթթու։ Յուրաքանչյուր ամինաթթու մերվում է 1 փոխադրող ՌՆԹ-ով, այսինքն փոխադրող ՌՆԹ-ների թիվը հավասար կլինի ամինաթթուների թվին, այսինքն կունենան 340 փոխադրող ՌՆԹ-ը։ Խնդիր 4-րդ. Ինֆորմացիոն ՌՆԹ-ի մոլեկուլում ադենինային եւ ուրացիլային նուկլեոտիդները միասին կազմում են 75%։ Գտնել A plus T բաժանած G plus C հարաբերությունը ԴՆԹ-ի այն հատվածում, որից ստացվել է տվյալ ինֆորմացիոն ՌՆԹ-ն։ Ինֆորմացիոն ՌՆԹ-ը ստացվել է ԴՆԹ-ի 1 շղթայից լրացության կոմպլիմենտարության սկզբունքի համաձայն։ Այսինքն, ինֆորմացիոն ՌՆԹ-ի նուկլեոտիդների թիվը համապատասխանում է ԴՆԹ-ի 1 շղթայի կոմպլիմենտար նուկլեոտիդների թվին։ Իս ԴՆԹ-ի այդ շղթան կոմպլիմենտար է երկրորդ շղթային եւ այսպիսով։ Ինֆորմացիոն ՌՆԹ-ում ադենինային եւ ուրացիլային նուկլեոտիդների ընդհանուր թիվը կազմում է 75%։ ԴՆԹ-ի 1 շղթայում այն եւս կլինի 75%։ ԴՆԹ-ի երկրորդ շղթայում այն եւս կլինի 75%։ Տոկոսային բաղնակությունները մենք ստացանք ԴՆԹ-ի առանձին շղթաներում, այժմ հաշվենք ԴՆԹ-ի մոլեկուլում։ Այլ ադենինային եւ թիմինային նուկլեոտիդներ ԴՆԹ-ի մոլեկուլում չկան, այլապես արտահայտված կլինեին ինֆորմացիոն ՌՆԹ-ի շղթայում։ 200%-ը 150% թիմինային եւ ադենինային նուկլեոտիդները երկու շղթայում միաժամանակ, 100%-ը կլիներ X%, 1 շղթայում X-ը հավասար 75% թիմինային եւ ադենինային նուկլեոտիդներ կան ԴՆԹ-ի 1 շղթայում։ Այժմ հաշվենք գուանինային եւ ցիտոզինային նուկլեոտիդները։ Եթե ադենինային եւ թիմինային նուկլեոտիդները 75% են մեկ շղթայում, ապա գուանինային եւ ցիտոզինային նուկլեոտիդները կլինեն 100-ից հանած 75-25%։ Այժմ կատարենք հարաբերությունները։ Ադենինային գումարած թիմինային նուկլեոտիդները, որոնք 75% էին կազմում, բաժանենք գուանինային եւ ցիտոզինային նուկլեոտիդների ընդհանուր տոկոսային թվին, որը 25% էր։ 75-ը բաժանած 25-ի լինում է 3։ Պատասխան 3։ Քննարկենք այս տեսանյութի վերջին 5-րդ խնդիրը։ Այն վերաբերվում է ԴՆԹ-ին։ ԴՆԹ-ի երկարությունը 1.02 անգամ 10-6 մետր է, գտնել ԴՆԹ-ում նուկլեոտիդների թիվը, եթե հայտնի է, որ 1 նուկլեոտիդի երկարությունը 0.34 նանոմետր է։ Շատ հետաքրքիր խնդիր է այդ դեպքում։
Թե առաջ ասեմ, որ այս խնդիրը լուծելու համար պետք է իմանալ, թե որքան է 1 նանոմետրը, 1 նանոմետրը 10^-9 աստիճան մետր է։ Եվ եթե մենք գիտենք ԴՆԹ-ի ընդհանուր երկարությունը, որը 1.02 անգամ 10^-6 աստիճան մետր է, եւ 1 նուկլեոտիդի երկարությունը, որը 0.34 անգամ 10^-9 մետր է, իսկ չափման միավորները պետք է նույնը լինեն, որպեսզի մենք կարողանանք բաժանենք 1-ը 1-ին, չեն կարող մետրը նանոմետրի բաժանել, հետեւաբար բաժանելով ընդհանուր ԴՆԹ-ի երկարությունը 1 նուկլեոտիդի երկարությանը, կիմանանք որքան նուկլեոտիդ կա՝ 3000 նուկլեոտիդ։ Շնորհակալ եմ, որ տեսանյութը դիտեցիք միջև վերջ, կարծում եմ այն օգտակար էր, եթե ունեք հարցեր գրեք մեկնաբանություններ բաժնում, եթե ձեզ տեսանյութը դուր եկավ, սեղմեք հավանել կոճակը և բաժանորդագրվեք այս YouTube-յան էջին, կտեսնվենք։